չէ, մարտի 1-ն ընկած ժամանակահատվածը իշխանությունները չեն պատրաստվում շատ խոսել Ռոբերտ Քոչարյանի դատական process-ից։ Այդ մասին ըստ փաստերթի տեղեկությունների իր մտածումները մարտի 1-ի երթի ժամանակ կներկայացնի Նիկոլ Փաշինյանը։ Մեր աղբյուրների պնդմամբ արդեն կա քաղաքական որոշում, որ Քոչարյանի գործով դատական վերջին նիստերը անցկացվեն բաց հասանելի հանրությանը, որպեսզի խուսափեն ավելորդ ինտրիգներից։ Թերթը նաև պարզել է, որ իշխանությունները որոշել են նման քայլով ցույց տալ եվրոպական դատական ատյաններին և այլ միջազգային կառույցներին իրենց ժողովրդավար և սահմանադրական վերաբերմունքը մարդու հիմնարար իրավունքների և արժեքների հանդեպ։ Ի դեպ, տեղեկություններ կան, ըստ որի Քոչարյանի փաստաբանները կդիմեն մի հետ, և տեսակետ կա, որ բողոքն ըստ ամենայնի կբավարարվի։